Բարև ձեզ։ Այսօր eWorld մանկական հիմնադրամի Business Keys ծրագրի շրջանակում խոսելու ենք անձնական ֆինանսների կառավարումից։ Ես Արաքսն եմ, ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկի սպառողների շահերի պաշտպանության և ֆինանսական կրթման ABC Finance թիմը։ Անձնական ֆինանսների կառավարումն այսօր անհրաժեշտ հմտություն է, որովհետև դրանք մեր առօրյայի մասն են կազմում։ Անձնական ֆինանսների մեջ մտնում են մեր դրամական միջոցները, ժամանակը և այլ ռեսուրսները։ Ֆինանսական կրթության նպատակը ոչ թե այդ անձնական միջոցները նպատակ սարքել և առաջ տանելն է, այսինքն ֆետիշացնելն է, այլ պարզապես դրանք արդյունավետ կառավարելն է։ Ձեր միջոցներն արդյունավետ կառավարելով կարող եք բարձրանալ Մասլոուի բուրգով վերև։ Որն է այդ բուրգը, այն ներկայացնում է մեր կարիքները։ Ներքևում մեր կենսական կարիքներն են, ինչպես օրինակ սնունդ, հագուստ, ապաստան, եւ գնալով բարձրանալով այլ մակարդակներ ենք գրավում։ Եթե անձնական միջոցները լավ կառավարեք, կարող եք անցնել կրթությանը, սիրուն, ինքնազարգացմանը, ինքնակրթությանը, որը ձեզ հնարավորություն կտա լավ զգալու եւ կյանքի որակը բարելավելու։ Ֆինանսների աշխարհը երբեմն բարդ է թվում, որովհետև կան բարդ տերմիններ, երբեմն խճճող հաշվարկներ, բայց ամենաբարդ երևույթն անգամ հնարավոր է բացատրել պարզ բառերով, որը ես այսօր կփորձեմ անել ձեզ համար։ Այսօր խոսելու ենք 3 հիմնական թեմաներից, դրանք են անձնական բյուջեի կառավարումը, դրանք ձեր եկամուտների եւ ծախսերի արդյունավետ կառավարումն են։ Երկրորդ տեղով կխոսենք խնայողությունների մասին, կիմանանք, թե խնայողությունները պահելու ինչ գործիքներ կան, որոնք են ձեզ համար հարմար, եւ կդիտարկենք ֆինանսական համակարգը, կտեսնենք, որոնք են ֆինանսական կառույցները, այն մասնակիցները, որոնց մենք տեսնում ենք այս համակարգում։ Առաջինը ցանկանում եմ խոսել անձնական բյուջեի կառավարումից, որովհետև հենց այստեղից է ամեն ինչ սկսվում։ Շատերն են հարցնում, թե որ տարիքից պետք է խոսել երեխաների հետ անձնական ֆինանսներից։ Շատ են պատասխանները ըստ երկրների, ըստ մշակույթների, որոշ երկրներ դա սկսում են կատարել անգամ մանկապարտեզից, երբ բացատրում են, թե ուր են գնում ծնողները, երբ երեխային թողնում են մանկապարտեզում։ Մենք օրինակ մեր երկրում սկսում ենք դպրոցից եւ երկրորդ դասարանից սովորեցնում ենք երեխաներին, ոչ թե ինչ է forward the future-ը, շատերն ասում են այդ տարիքից արդեն կարող են արդյոք սովորել, նրանք ավելի հասարակ քայլերից են սկսում, օրինակ, որ ծորակի ջուրը չպետք է թողնել հոսել անիմաստ, լույսը եթե պետք չէ կարող եք անջատել եւ այսպես գնալով ավելի ամրապնդում ենք դրանց գիտելիքները։ Ապագայում դուք էլ պետք է աշխատեք եւ ձեզ համար ապրելու միջոցներ ստեղծեք, դրա համար շատ կարեւոր է այս պահին անել այն ամենը, ինչը հետագայում լավ հիմք կլինի։ Դա կարող է լինել ընթերցանությունը, ինքնազարգացմամբ զբաղվելը, նվագելը, ստեղծագործելը, նկարելը եւ այլն։ Առաջարկում եմ այս պայից սկսած չվատնել ժամանակը եւ ստեղծել այդ լավ ապագան, օրինակ ինձ հետ անձնական բյուջեի մասին վեբինար լսելով։ Անձնական բյուջեն մեր եկամուտների եւ ծախսերի համադրությունն է։ Շատերը սխալվում են եւ ասում են, որ դա միայն մեր ունեցած միջոցներն են, այսինքն եկամուտները, բայց ոչ, այդ երկուսի համադրությունն է։ Դիտարկենք սկզբում եկամուտները։ Եկամուտների մեջ մտնում են աշխատավարձը, կենսաթոշակը, կրթաթոշակը, դրամական փոխանցումները ստացած, եթե տունը հանձնենք վարձակալության, ապա այդ վարձավճարը եւ այլն։ Իսկ ծախսերի մեջ պետք է մի պահ կանգ առնենք եւ մինչեւ ծախսերը բացատրելը ես ձեզ բացատրեմ, թե ինչ է կարիքը եւ ինչ է ցանկությունը։ Կարիքներն այն ամենն են, առանց որի մենք պարզապես չենք կարող ապրել, դրանք մեզ կենսական գոյության համար անհրաժեշտ են։ Դա կարող է լինել սնունդ, հագուստ, տուն, իհարկե մինչև որոշ մակարդակի, որովհետև ինչ-որ պահից սկսած արդեն կարող է դա դառնալ շքեղության միջոց եւ կարող է լինել պարզապես ցանկություն եւ խորհուրդ է տրվում սկզբից անդրադառնալ կարիքներին, բավարարել կարիքները եւ հետո նոր անցնել ցանկություններին։ Դրանք բոլորը ծախսեր են, բայց պետք է սահմանենք առաջնահերթություն։ Սկզբում կատարում ենք այս գնումները, այս միջոցների համար ենք գումար հատկացնում եւ հետո նոր անցնում ենք մյուս ցանկություններին։ Ծախսերը դասակարգելու տարբեր մոտեցումներ կան, օրինակ մեկը հաստատուն եւ փոփոխուն ծախսերի բաժանումն է։ Հաստատուն են այն ծախսերը, որոնք ամեն ամիս նույնն են։ Օրինակ կոմունալ վճարները համեմատաբար կարող են նույնը լինել։ Օրինակ սնունդի փողը, որ իհարկե կարող է տարբերվել, ամռանը ավելի շատ ծախսում ենք պաղպաղակ գնելու վրա, պահածոներ ենք պատրաստում, իսկ ձմռանը թեյեր, մուրաբաներ եւ այլն։ Այդ դեպքում իհարկե տատանումներ կունենանք, բայց մեծ հաշվով հաստատուն են մնում, շատ մեծ տատանումներ չենք տեսնում, դրա համար ենք կոչում ֆինանսական բառապաշարով այս ծախսերը հաստատուն։
Իդեպ ոչ միայն դրամական միջոցների ծախսն է համարվում ծախս, այլ նաև այլ ռեսուրսներին, օրինակ ժամանակին է, եւ այստեղ եւս պետք է սահմանել առաջնահերթություն։ Այն ինչ որ ավելի կարեւոր է եւ դրա կարիքը կա, դրան ենք հատկացնում ժամանակ, հետո նոր անցնում երկրորդային խնդիրներին։ Նշեմ, որ բյուջեն կարող է լինել անձնական, կարող է լինել նաև ընտանեկան եւ կարող է լինել կառավարության, որ ասում ենք պետական բյուջե։ Այս ամենը լավ հասկանալու համար առաջարկում եմ դիտարկել մի գործնական օրինակ, որը ձեզ համար առանձնացրել եմ, դա Սևանի միջին վիճակագրական տվյալներով ապրող ընտանիքի բյուջե։ Տեսնենք նրանց բյուջեն ինչ տեսք ունի։ Տեսնում ենք, որ այս ընտանիքը ունի եկամուտի հետևյալ աղբյուրները՝ աշխատավարձ, դրամական փոխանցումներ արտասահմանից եւ կենսաթոշակ։ Իսկ ծախսերի մեջ ըստ առաջնահերթության բաշխված են սնունդը, կոմունալ վճարներ, բժշկական ծախսեր, հագուստ, տրանսպորտ, պահածոների պատրաստում, քանի որ ամառ է, այլ ծախսեր եւ խնայողություններ։ Հետաքրքիր հարց կարող է առաջանալ, թե ինչու է խնայողությունը ներառված ծախսերում։ Պատասխանը այն է, որ այդ գումարը, որը խնայվում է, հետագայում եւս ծախսվելու է, այսինքն իմաստով եւս ծախս է։ Բայց մեկ այլ բացատրություն էլ կա, որպեսզի բյուջեն հավասարակշռվի, տեսնենք, որ եկամուտները եւ ծախսերը նույն չափի են։ Ֆինանսիստները ձեզ խորհուրդ են տալիս այդ խնայողությունները առանձնացնել եկամուտները ստանալուց անմիջապես հետո, այսինքն երբ գումարը նստեց ձեր հաշվին, մի կողմ դնել մի մասը որպես խնայողություն եւ դրա մասին մոռանալ։ Ինչպես օրինակ գործատուները ի սկզբանե ձեզ աշխատավարձ վճարելուց առաջ առանձնացնում են հարկերը, նոր են վճարումները ձեզ կատարում։ Հիմա տեսնենք, թե որքանն է պետք առանձնացնել որպես խնայողություն։ Ֆինանսիստներն այստեղ եւս դեբատներ ունեն, բանավիճում են, բայց մեծ մասը նրանց եկել է այն եզրակացության, որ մինիմում ամենակիչը պետք է այդ գումարը կազմի եկամուտի 10%-ը։ Այդ սկզբունքը կոչվում է 80-10-10, երբ նրանք ձեզ առաջարկում են 80%-ը եկամուտի ծախսել, 10%-ը անպայման խնայել հենց սկզբից, իսկ մնացած 10%-ով կարող եք կիսվել, օրինակ ուղղել բարեգործությանը։ Ըստ իրավիճակի այդ համամասնությունները կարող են փոփոխվել։ Օրինակ արտակարգ իրավիճակներում ֆինանսիստներն առաջարկում են ոչ թե առաջնորդվել 80-10-10 սկզբունքով, այլ 50-50։ 50-ը հատկացնել ծախսերին, գնումներ կատարելուն, իսկ մնացած 50%-ը եթե ունեք պարտքեր, ապա պարտքերը մարեք եւ վարկերը եւ խնայեք, մնացած գումարն էլ անպայման խնայեք։ Իսկ ինչ կլինի, եթե մեր այս ընտանիքը ավելի շատ ծախսեր ունենա, քան նրա եկամուտներն են։ Տրամաբանական է, որ այստեղ կձևավորվեն պարտքեր, որի մասին կխոսենք մեր մյուս վեբինարի ժամանակ։ Իսկ այսօր դիտարկենք, թե ինչի հետևանքով կարող են առաջանալ այդ հավելյալ ծախսերը, երբ նրանք ավելի շատ ծախս են, քան նրանց եկամուտներն են։ Տարբեր են պատճառները, օրինակ կարող է լինել դժբախտ պատահար, օրինակ հրդեհ կամ գողություն տանը, կարող է աշխատանքից ազատվել տան անդամներից որևէ մեկը, օրինակ համավարակի ժամանակ մենք տեսանք, որ շատ մարդիկ կորցրին իրենց աշխատանքը տնտեսական փոփոխություններից ելնելով նաև։ Եվ եթե այդ մարդիկ նախապես խնայողություններ չունենային, ապա չէին կարող գոյատևել այդ աշխատանքը կորցնելու շրջանում, նրանք պետք է մի կողմ դրած գումար հաստատ ունենային։ Գնաճը եւս կարևոր դեր է խաղում այստեղ։ Եկեք մի օրինակ դիտարկենք, օրինակ տան փոքր անդամի համար որոշել ենք գնել մյուս տարի հեծանիվ եւ մտածում ենք, որ դա կարժենա մոտավորապես 75,000 դրամ, սակայն մյուս տարի պարզվում է, որ ավելի թանկ է, որովհետև գները բարձրացել են եւ խնայած գումարը բավարար չի լինում։ Դա էլ պետք է հաշվի առնել գնաճը մեր եկամուտները տեղաբաշխելիս։ Եվ վերջում կցանկանայի խոսել նաեւ փոխարժեքից, երբ մեր ընտանիքը իր ամբողջ գումարը պահի մեկ արժույթով, օրինակ որևէ արտարժույթով եւ այդ արտարժույթի տարադրամի փոխարժեքը տատանումների ենթարկվի, այդ դեպքում մեր ընտանիքի եկամուտները եւս որոշակի տատանումներ կունենան։ Իդեպ հավելեմ, որ արժույթը, ազգային արժույթը տվյալ երկրի ունեցած գումարն է։ Մեր երկրի ազգային արժույթը հայկական դրամն է, Ամերիկայի Միացյալ Նահանգներինը դոլարն է, եվրոզոնի երկրներինը եվրոն է։ Ձեզ համար առանձնացրել եմ որոշակի օգտակար խորհուրդներ, որոնք կարող են ձեզ օգնել վճարումներից առաջ, վճարումներ կատարելու ընթացքում եւ վճարումներից հետո։ Սկզբից դիտարկենք, թե ինչն է կարևոր, ինչին պետք է ուշադրություն դարձնենք վճարումներ, գնումներ կատարելուց առաջ։
Առաջինը ֆինանսիստներն առաջարկում են գնել այն, ինչը դուք ներառել եք հաստատուն ծախսերի մեջ եւ առաջնահերթ դասված ծախսերը կատարել։ Չենք մոռանում չնախատեսված իրավիճակների համար եւ նաեւ մեր նպատակների համար մի կողմ դնել գումար որպես խնայողություն։ Լավ, պետք է կշռադատենք մեծ գնումներ կատարելուց առաջ, որովհետև դրանք մեծ ծախս են ենթադրում, պետք է նայենք այլ սպառողներից ստացված հետադարձ կապը, նրանց կարծիքները հաշվի առնենք։ Ֆինանսիստներն առաջարկում են միշտ գնալ գնումներին նախապես ունեցած ցուցակով, ցանկով եւ չշեղվել դրանից, եւ որպեսզի չշեղվեք, նրանք ձեզ առաջարկում են նաեւ, նրանց միանում են իհարկե այստեղ նաեւ հոգեբանները, եւ ասում են, որ սոված մի գնացեք գնումների, այդ դեպքում մեծ է հավանականությունը, որ կշեղվեք ցուցակից։ Հիմա տեսնենք, թե ինչն է կարևոր վճարումներ կատարելու ժամանակ։ Շատ կարևոր է, որ այդ վճարումները եւ ձեր բոլոր պարտավորությունների մարումները, այսպես կոչված, կատարեք ժամանակին եւ պատշաճ ձևով։ Չուշացնեք, ինչը հետագայում կարող է խնդիրներ առաջացնել։ Շատ կարևոր է անդորագրերը եւ բոլոր փաստաթղթերը, պայմանագրերը, քաղվածքները վերցնել եւ ապահով տեղում պահելը։ Եթե օրինակ դա քաղվածք է էլեկտրոնային տարբերակով է ստացվել, ապա մեյլում այսպես կոչված լեյբլներ տալ, պիտակներ տալ, որպեսզի կարողանաք հեշտ գտնել եւ վերահսկեք դրանց։ Եթե դրանք թղթով են պահվում, ապա թղթապանակում կամ ապահով տեղում պահեք, որ անհրաժեշտության դեպքում կարողանաք գտնել եւ տվյալները վերլուծել։ Գնումներ կատարելուց հետո ֆինանսիստներն առաջարկում են անպայման գրառումներ կատարել դրանց մասին։ Իհարկե մարդիկ լինում են 3 տեսակի։ Մարդիկ, ովքեր ընդհանրապես չեն հետևում իրենց ծախսերին, իրենց եկամուտներին, կան մարդիկ, ովքեր որոշ չափով հետևում են, օրինակ հիշողությամբ են փորձում այդ ամենն անել, եւ կան մարդիկ, ովքեր ամեն ինչ գրառում են եւ ամեն քայլ նրանց ուշադրության կենտրոնում է։ Կան դրա համար բազմաթիվ գործիքներ, եթե ցանկանում եք տեսնել ձեր շարժը եւ երբևէ չկանգնել այսպես կոչված կոտրված տախտակի առաջ, ապա անհրաժեշտ է գրառումներ կատարել եւ հետեւել ձեր փաստացի եւ պլանավորված բյուջեների տարբերություններին։ Դա կարող եք անել օրինակ հեռախոսային հավելվածների միջոցով, հիմա բազմաթիվ են դրանք, կարող եք նաեւ գրքույկների միջոցով դա կազմակերպել, կան բյուջեի վարման գրքույկներ, կարեւոր է որ գրեք ձեր պլանավորված եւ հետո փաստացին տեսնեք ինչ եղավ եւ համեմատեք, տեսնեք որն էր տարբերության պատճառը, արդյոք ինչ որ վարքագիծ եք դրսևորել, որի դեմ եք ուզում դուրս գալ այսպես կոչված եւ հետագայում փոխել այն։ Դրամական միջոցները վերահսկելու լավ գործիքներ են համարվում նաեւ մեր բանկային հաշիվների եւ վճարային քարտերի քաղվածքները։ Հիմա ավելի մանրամասն անդրադառնանք վճարային քարտերին։ Այստեղ դուք տեսնում եք վճարային քարտերի արտաքին տեսքը, դրա վրա ներառված է տեղեկություն քարտատիրոջ անվան եւ ազգանվան վերաբերյալ, վավերականության ժամկետն է նշվում, բանկային քարտի համարն է, իսկ հակառակ կողմում CVV կոդը Card Verification Value-ն։ Վճարային քարտերի հիմքում բանկային հաշիվն է։ Ուղղակի վճարային քարտը մեզ հնարավորություն է տալիս ավելի հեշտ կիրառել մեր բանկային հաշիվը։ Վճարային քարտերի միջոցով կարող եք ստուգել ձեր հաշվի մնացորդը։ Կարող եք իրականացնել վճարումներ եւ ստանալ իհարկե նաեւ իրականացնել փոխանցումներ։ Քարտը կորցնելու դեպքում կարող եք պահպանել գումարը՝ ի տարբերություն դրամապանակի, որի դեպքում դուք կունենաք ձեր գումարի կորուստ։ Գնումներ կկատարեք արտերկրում եւ համացանցում եւ դա կկարողանաք կատարել շաբաթը 7 օր, օրը 24 ժամ։ Կկարողանաք նաև հաշվի մուտքերի եւ ելքերի հիման վրա ստանալ վարկ օվերդրաֆտ, որի մասին մենք կխոսենք վարկի բաժնում։ Քարտերը կարող եք օգտագործել ֆիզիկապես, բանկոմատների եւ պոստտերմինալների միջոցով։ Տեսնենք, թե ինչ տեսք ունեն դրանք։ Պոստտերմինալների միջոցով կարող եք վճարումներ իրականացնել վաճառակետերում, իսկ բանկոմատների միջոցով կարող եք գումար կանխիկացնել նաև այլ գործառույթներ իրականացնել, օրինակ փոխանցումներ կատարել, կൂട്ടակային կենսաթոշակային հաշվի մնացորդը ստուգել եւ այլ գործառույթներ։ Այսօր տեխնոլոգիաների զարգացած աշխարհը մեզ հնարավորություն է տալիս քարտ օգտագործել նաեւ վիրտուալ տիրույթում, օրինակ մոբայլ բենքինգի, առցանց բենքինգի միջոցով դուք կարող եք իրականացնել ավանդների ձևակերպումներ, վարկի ստացումներ, դրամական փոխանցումներ, կարող եք ստուգել հաշվեկշիռը,
Ձեր վճարային քարտը Հայաստանում կարող եք օգտագործել նաև արկա վճարային ծառայության միջոցով, կարող եք քարտից քարտ փոխանցումներ իրականացնել, կոմունալ վճարումներ իրականացնել։ Հայաստանում վճարային քարտերից կարող եք ձեռք բերել օրինակ արկա քարտ, որը լոկալ քարտ է։ Այն չեք կարող օգտագործել Հայաստանի սահմաններից դուրս, բայց կան համագործակցություններ, օրինակ արկա միրը, որի շրջանակում կարող եք արկան օգտագործել նաև Ռուսաստանում։ Այլ քարտերը արդեն արտասահմանում եւս օգտագործվող քարտերն են, դրանք են Visa քարտը, Mastercard-ը, նաև Mastercard-ի վճարային համակարգի այլ քարտերից մեկը Maestro քարտը։ Տարբեր բանկեր վճարահաշվարկային տարբեր համակարգների հետ համագործակցության արդյունքում ձեզ են առաջարկում այլ քարտեր եւս, օրինակ American Express եւ Diners Club քարտը։ Քարտերը լինում են նաև դեբետային, կրեդիտային եւ հաշվարկային։ Դեբետային են այն քարտերը, որոնցով դուք կարող եք ստանալ աշխատավարձ եւ դրամական մուտքեր ունենալ։ Կրեդիտային քարտերի միջոցով բանկը ձեր հաշվին նստեցնում է գումար, այսպես կոչված պարտքով ձեզ գումար է տալիս, որը հետագայում դուք կարող եք վճարել։ Իսկ հաշվարկային քարտերը այդ երկուսի համադրությունն է, այսինքն հնարավորություն է տալիս եւ ստանալ եկամուտ եւ դրանով նաև վարկ ստանալու վճարումներ իրականացնել։ Վճարային քարտեր տրամադրելիս առևտրային բանկերը ձեզ առաջարկում են տարբեր ծառայություններ եւ դուք պետք է հասկանաք, դա ձեզ պետք է, թե պետք չէ։ Օրինակ, կարող են կից քարտ ներկայացնել եւ տան անդամներով այդ քարտը կարողանաք օգտագործել։ Կարող են տրամադրել PayWave եւ PayPass հնարավորությունները, այդ դեպքում դուք կարողանում եք քարտով անհպում վճարումներ կատարել POS միջոցով օրինակ եւ այլ սարքերի որոշակի սահմանաչափ է դրվում եւ մինչեւ այդ պետք չի լինում արդեն մտցնել այդ POS մեջ կամ PIN կոդը հավաքել եւ այլն։ Երբեմն նրանք առաջարկում են զեղչեր որոշ խանութներից օգտվելու դեպքում կամ cashback ծառայություն, դա այն է, որ որևէ գնում եք կատարում, այդ գնման գումարի որոշակի տոկոսի չափով ստանում եք գումարի վերադարձ։ Առաջարկում են նաև օրինակ ստիկերներ, դա դրամապանակի վրա կպցրվող կամ հեռախոսի վրա կպցրվող ստիկեր է, որի միջոցով եւս կարողանում եք վճարում կատարել։ Հնարավորություն են տալիս քարտը կցել ձեր էլեկտրոնային փողերի դրամապանակին։ Էլեկտրոնային դրամապանակը դա այսպես կոչված վիրտուալ դրամապանակ է, որի վրա ունեք գումար, 1 դրամին համարժեք է 1 էլեկտրոնային փողը եւ դուք կարող եք դրանով վճարումներ կատարել, փոխանցումներ անել եւ օգտագործել ինչպես օրինակ այն փողը, որը ձեր ձեռքին է։ Շատ կարևոր է քարտը ընտրելուց առաջ դիտարկել այդ սակագները, թե որքան են միջնորդավճարները, թե նաև մնացորդի նկատմամբ որքան տոկոսագումարներ են հաշվեգրվում, որովհետև այն գումարը, որը դուք թողնում եք այդ քարտին, ձեզ կարող է հնարավորություն տալ տոկոսագումար վաստակել։ Տեսանք, որ Հայաստանում գործում են արկա, Visa, Master, Maestro քարտերը, դրանք կարող ենք ձեռք բերել առևտրային բանկերից եւ քարտերը պետք է ձեռք բերենք ըստ մեր պահանջմունքների։ Տեսնենք ինչն է մեզ համար կարևոր եւ ըստ այդ չափանիշի ընտրենք վճարային քարտը։ Եվ շատ կարևոր է նաև այդ քարտերից անվտանգ օգտվելը եւ վիրտուալ տիրույթում եւ նաեւ ֆիզիկապես, ինչին մենք կանդրադառնանք ֆինանսական խարդախությունների եւ զեղծարությունների հատվածում։ Եկեք ամփոփենք այս հատվածը անձնական բյուջեի կառավարում, որին մենք հավելեցինք նաեւ ընտանեկան բյուջեի կառավարումը եւ ասենք, որ որքան կարևոր է գումար վաստակելը, նույնչափ կարևոր է նաեւ այդ գումարներն արդյունավետ կառավարելը։ Անցնենք մեր հաջորդ թեմային, որը խնայողություններն են։ Նկատել եմ, որ հայերս խնայողություններին ինչ ասես ասում են, օրինակ կուտակած փող, մի կողմ դրած փող, սևորվա փող, վերմակի տակի փող, դոշակի տակի փող։ Ինչ էլ ասենք այս մի կողմ դրված փողին, մեկ է իմաստը նույնն է, դա այն փողն է, որը մեզ պետք է չնախատեսված իրավիճակների համար եւ մեր ապագայի նպատակներին եւ երազանքներին հասնելու համար։ Այսօր խոսելու ենք այդ խնայողություններից, տեսնելու ենք, թե ինչպես են դրանք ձևավորվում եւ ինչպես կարող ենք դրանք արդյունավետ կառավարել։ Ինչպես են ձևավորվում, արդեն տեսանք մեր անձնական բյուջեի հատվածում, որոշակի խորհուրդներ, որոնք կատարելու դեպքում, որոնց հետևելու դեպքում դուք կարողանաք ձևավորել խնայողություններ, օրինակ ձեզ համար գումար առանձնացրեք հենց սկզբից եկամուտներից 80-10-10 սկզբունքով առաջնորդվել, ինչպես նաև կարևոր է այդ գումարները արդյունավետ ծախսելը։
Բայց ես կավելացնեմ վարքագծային ֆինանսիստների եւ հոգեբանների կողմից առանձնացրած երկու խորհուրդներ, որոնք կարող են ավելի արդյունավետ դարձնել խնայելու ողջ գործընթացը։ Դրանից մեկը ավտոմատացված խնայողությունների համակարգ ստեղծելն է։ Դա այն է, երբ ձեր գումարը ավտոմատ կուտակվում է, դուք դրա համար ջանքեր չեք գործադրում։ Կարող եք բանկի հետ նախապես պայմանավորվել, հանձնարարագիր նրանց տալ, որի համաձայն ամեն եկամուտը ստանալիս որոշակի գումար կփոխանցվի ձեր խնայողական հաշվին կամ ավանդային հաշվին։ Հաջորդը հաջողությունները գրանցելն է եւ դրանով նաեւ ոգեշնչվելը, երբ դուք տեսնում եք, թե ինչպես էիք պլանավորել ձեր բյուջեն, ինչպես իրականացավ, կարողացաք հասնել ձեր նպատակներին, ձեր առջև դրեցիք նպատակ եւ իրագործեցիք այն, դա ձեզ համար լրացուցիչ ոգեշնչում կդառնա, որպեսզի դուք շարունակեք այդպես վարվել։ Տեսնենք, թե որտեղ կարող ենք ներդնել մեր խնայողությունները։ Դրա համար պետք է դիտարկենք անհնարին եռանկյունին։ Խնայողությունների գործիքները կարող են ձեզ հնարավորություն տալ, որպեսզի ձեր ունեցած միջոցները այլ եկամուտ բերեն, հավելյալ եկամուտ բերեն։ Դա եկամտաբերության մակարդակն է։ Որքան է այդ գումարը ձեր ձեռքի տակ եւ հասանելի, դա ցույց կտա հասանելիությունը։ Իսկ վերևում բուրգի տեսնում ենք անվտանգությունը, դա ցույց է տալիս, թե որքան կարող ենք վստահ լինել, որ մեր գումարները մեզ հետ են գալու։ Եթե երբևէ տեսնեք որևէ ֆինանսիստի, ով կարծում է, որ կա կատարյալ խնայողության գործիք բոլորի համար, ապա չհավատաք նրան, որովհետև ամեն ինչ այստեղ սուբյեկտիվ է, կախված է ձեր կարիքներից եւ ձեր ցանկություններից։ Հիմա տեսնենք խնայողության գործիքները ըստ դրանց, ըստ այս անհնարին եռանկյունի 3 բաղադրիչների։ Կարող ենք սկսել ավանդներից։ Ավանդներ կարող եք դնել առևտրային բանկերում, այսինքն Հայաստանում գործող բանկերում։ Ավանդները կարող են լինել ժամկետային, կարող են լինել ցպահանջ ավանդները այն մեր ընթացիկ հաշիվներում առկա գումարներն են, որոնք մենք կարող ենք հեշտ օգտագործել, այսինքն այստեղ հասանելիությունը բարձր է, բայց այդքան բարձր չէ տոկոսադրույքը, որ առաջարկվում է դրա դիմաց։ Իսկ ժամկետային ավանդների դեպքում բանկը ձեզ առաջարկում է ավելի մեծ եկամտաբերություն, բայց այն պայմանով, որ դուք պետք է գումարը հետ վերցնեք այդ ժամկետից հետո, այսինքն երբ լրանա ձեր միջև պայմանավորվածության ժամկետը։ Մայր գումարը միշտ կարող եք վերցնել, դա որևէ սահմանափակում չունի, բայց տոկոսագումարները շուտ պահանջելու դեպքում միգուցե չստանաք դրանք ամբողջությամբ։ Տեսնում ենք, որ այստեղ եկամտաբերությունը բարձր է, բայց պայմանը պահելու դեպքում հասանելիությունը եւս բարձր է մայր գումարի մասով, իսկ տոկոսագումարների մասով պետք է հետևել պայմանագրին, իսկ անվտանգության մասով այստեղ պետք է ասեմ, որ Հայաստանում գործում է ավանդների հատուցումը երաշխավորող հիմնադրամ, որը երաշխավորում է մեր ավանդների հատուցումը 5 միլիոն արտարժութային ավանդների դեպքում եւ 10 միլիոն հայկական դրամով ունեցած ավանդների դեպքում։ Ահա տեսանք ավանդները այս 3 բաղադրիչներով՝ անվտանգությունը, ավանդների հատուցումը երաշխավորման համակարգով, հասանելիությունը եւ եկամտաբերությունը։ Անցնենք խնայողությունների հաջորդ գործիքին, որը ներդրումներն են։ Ենթադրենք ձեռնարկությանը գումար է անհրաժեշտ ներդրում կատարելու համար։ Ձեռնարկության ղեկավարները որոշել են ավելի շատ ապրանքներ թողարկել եւ ինչ կարող են նրանք անել։ Նրանք կարող են ձեզնից գումար խնդրել։ Դա ինչպես կարող է լինել։ Մենք, եթե ձեռք բերենք այդ ձեռնարկության սեփականության մի մասը, նրանց գումար կարող ենք տալ, դրա դիմաց ձեռք բերենք բաժնետոմս, այսինքն այդ ձեռնարկության մի մասը, մի բաժինը մերը լինի, եւ մենք կարող ենք մասնակցել այդ կազմակերպության, այդ ձեռնարկության նաեւ կառավարմանը։ Բայց կարող ենք նաեւ նրանց պարտքով գումար տալ, այսպես կոչված, պարտատոմս, այսինքն ձեռք բերենք եւ նրանք որոշ ժամանակ հետո այդ գումարը մեզ վերադարձնեն։ Իդեպ պարտատոմսեր կարող ենք ձեռք բերել նաեւ պետությունից, դրանք կլինեն պետական պարտատոմսեր։ Նշեմ, որ ոլորտի զարգացման համար գործում են նաև հարկային արտոնություններ, օրինակ պետական գանձապետական պարտատոմսերը չեն հարկվում եկամտային հարկով։ Վերջերս այդ պարտատոմսերին միացան նաև կորպորատիվ պարտատոմսերը, բայց այն պարտատոմսերը, որոնք ցուցակված են, այսինքն շրջանառվում են Հայաստանի ֆոնդային բորսայում։ Ֆոնդային բորսան էլ այն վայրն է, այն շուկան է, որտեղ իրականացվում են արժեթղթերի մինչև այս նշած, այսինքն բաժնետոմսերի եւ պարտատոմսերի առքը եւ վաճառքը։ Հիմա դիտարկենք այս արժեթղթերի անվտանգությունը, եկամտաբերությունը եւ հասանելիությունը։ Անվտանգության մասով
կախված է ամեն ինչ կազմակերպությունից, նաև երկրից, աշխատում է որքան բարձր է ռիսկը, այնքան բարձր պետք է լինի եկամտաբերությունը սկզբունքը, այսինքն եթե որևէ ձեռնարկություն ձեզ առաջարկում է բաժնետոմս ձեռք բերել, բայց դա ռիսկային քայլ է, որովհետև գուցե կազմակերպությունը այդ ձեռնարկությունը նոր է հիմնվել կամ ռիսկային ոլորտում է աշխատում կամ ռիսկային երկրում է աշխատում, դուք դրա դիմաց պահանջում եք բարձր եկամտաբերություն, ասում եք լավ, ես կգնեմ այդ բաժնետոմսը, բայց դու դրա դիմաց պետք է ինձ շատ փող տաս։ Այսպես հարաբերականորեն կախվածության մեջ են եկամտաբերությունը եւ անվտանգությունը, եւ կարեւոր է նշել, որ արժեթղթերի եկամտաբերությունը բարձր կարող է լինել հիմնականում երկարաժամկետ հատվածում, որովհետեւ տատանումների են ենթարկվում, երբեմն գինը բարձրանում է, երբեմն նվազում է, եւ պետք է ավելի երկար ժամանակ նրանց տրամադրենք, որպեսզի նրանք կարողանան մեզ համար աճ գրանցել։ Իսկ ինչ վերաբերում է հասանելիությանը, նշեմ, որ արժեթղթերի շուկայում գործում է առաջնային եւ երկրորդային շուկա։ Առաջնային շուկայում ձեռնարկությունները անմիջապես մեզ կարողանում են վաճառել արժեթղթեր, երբ նոր են թողարկում, առաջնային բաշխում են իրականացնում, մենք կարող ենք անմիջապես նրանցից ձեռք բերել այդ արժեթղթերը։ Բայց հետագայում, եթե մենք ցանկանում ենք մեր արժեթղթերը վաճառել կամ այլ բաժանորդներից, այլ մասնակիցներից գնել իրենց բաժնետոմսերը, պարտատոմսերը, արժեթղթերը, այդ դեպքում մենք մտնում ենք երկրորդային շուկա։ Դա այնտեղն է, որտեղ կարողանում ենք արդեն տեղաբաշխված արժեթղթերը ձեռք բերել կամ վաճառել։ Սա մեզ հնարավորություն է տալիս ունենալ բարձր իրացվելիություն, այսինքն հասանելիությունը գումարի ևս կարող է բարձրանալ։ Հաջորդիվ անդրադառնանք կൂട്ടակային կենսաթոշակային հաշիվներում ունեցած մեր գումարներին։ Ինչ վերաբերում է եկամտաբերությանը, գիտեք, որ մեր ներդրումներին գումարվում է նաև պետության կողմից դրված գումարը, եւ այդ երկուսը միասին ուղղվում են կենսաթոշակային ֆոնդերի կառավարիչներին եւ նրանք որոշում են, թե ինչ ներդրումներ կատարել։ Եվ այդ ներդրումները մեզ հետագայում եւս ապահովում են եկամտաբերություն եւ հավելյալ գումարներ, որովհետեւ արժեթղթեր են դրանցով ձեռք բերվում, ներդրումներ են կատարվում ավանդներում եւ այլն։ Այսինքն այստեղ եկամտաբերությունը ըստ ձեր ընտրած ֆոնդի տեսակի տարբեր կարող է լինել քիչ ռիսկային, միջին ռիսկային եւ բարձր ռիսկային, համեմատաբար ապահովելով այդ մակարդակի եկամտաբերություն, անվտանգության մասով նշեմ, որ դրանց հատուցումը երաշխավորված է նաև գնաճով ճշգրտված, դա իրականացվում է պետության կողմից, իսկ հասանելիությունը ցածր է, քանի որ մենք այդ գումարները կստանանք կենսաթոշակային տարիքում, քանի որ դրա նպատակն էլ նաև դա է։ Իհարկե կան բացառություններ, որոնք սահմանվում են կൂട്ടակային կենսաթոշակային համակարգի մասին օրենքով։ Այդ օրենքները կարող եք գտնել arlis.am կայքում։ Անդրադառնանք խնայողությունների մյուս գործիքին, որը անշարժ գույքի ձեռքբերումն է։ Եկամտաբերության մասով այն կարող է եկամտաբեր լինել, եթե ճիշտ օգտագործեք այդ գործիքը, իհարկե պարբերաբար նաև կարող է կարիք լինել ներդրումներ կատարելու նաև տան վերանորոգման եւ այլի առումով։ Անվտանգության մասով հարաբերականորեն անվտանգ գործիք է համարվում, միջոց է համարվում, որովհետև իհարկե ռիսկ կա, որ կարող է հրդեհի ենթարկվել, գողության եւ այլն, բայց համեմատաբար անվտանգ է, իսկ հասանելիությունը ցածր է, որովհետև կարող են ամիսներ տևել, մինչև այդ տունը կարողանաք վաճառել եւ դրանից գումար վաստակել։ Իհարկե կարող է նաեւ եկամտաբեր եւ հասանելի լինել, օրինակ վարձատրությամբ հանձնելու պարագայում։ Եվ վերջում ցանկանում եմ խոսել ոսկու տեսքով ներդրումներից։ Այս պարագայում մեր ունեցած միջոցը իրենով հենց գումար չի կուտակում, որովհետև ոսկին չի ապահովում տոկոսային օրինակ եկամուտ եւ ունի իր արժեքը, որը կարող է տատանումների ենթարկվել, բարձրանալ, իջնել եւ պետք է դիտարկել նաեւ կորուստի եւ օրինակ հրդեհի պարագայում վնասման ռիսկերը։ Վերջում ցանկանում եմ անդրադառնալ մի շատ կարևոր սկզբունքի, ֆինանսիստներն անվանում են բոլոր հավկիթները մի դրեք մեկ զամբյուղում սկզբունք, դա նշանակում է, որ չպետք է բոլոր ձեր միջոցները, ձեր ամբողջ գումարը ուղեք մի գործիքի եւ մի արժույթով, օրինակ եթե ունեք գումար, որ ցանկանում եք հավելյալ
աճ ապահովել դրանցով, կարող եք մի մասը ուղղել մի արժույթով, մեկը մյուս արժույթով, կարող եք տարբեր ֆինանսական կազմակերպություններում ներդնել եւ մինչեւ օրինակ ավանդների դեպքում 10 միլիոն դրամի չափը եւ կարող եք նաեւ ըստ գործիքների եւս դիվերսիֆիկացնել, տարբերականացնել, այսինքն տարբեր տեղերում բաշխել, որպեսզի խնդիր ունենալու դեպքում մնաք այսպես կոչված ջրի վրա եւ չսուզվեք։ Եվ մեր վեբինարի վերջին հատվածը նվիրված է ֆինանսական համակարգին։ Շատ կարևոր է ֆինանսական համակարգ հասկանալու համար տեսնել, թե որոնք են մասնակիցները այդ համակարգի, ինչ դերեր ունեն եւ ինչ նշանակություն ունեն։ Տնտեսության մասնակիցներին կանվանենք տնտեսվարող սուբյեկտներ, դրանք կարող են լինել անհատներ, օրինակ մենք, տնային տնտեսություններ, կարող են լինել ձեռնարկություններ, բիզնեսներ եւ կարող են լինել պետություններ։ Նրանք տեղակայված են երկու բևեռներում։ Մարդիկ կամ կազմակերպություններ, ովքեր ունեն փող կամ ապրանքներ եւ ծառայություններ, եւ մարդիկ, կազմակերպություններ, պետություններ, ովքեր ունեն դրա կարիքը։ Նրանք հանդիպում են եւ փոխանակվում են դրանցով։ Անվանում ենք առաջարկ եւ պահանջարկ։ Ով ունի դրա կարիքը, պահանջող կողմն է, ով առաջարկում է, արդեն առաջարկող կողմն է։ Եվ նրանց հանդիպան վայրը կոչվում է շուկա։ Շուկայում հանդիպում են փող, ապրանք, ծառայություններ, ցանկացողները եւ դրա կարիք ունեցողները եւ դրանք առաջարկողները։ Դիտարկենք փողի կարիք ունեցողներին։ Իդեպ փողը այստեղ պայմանական է, դա կարող է լինել նաեւ ապրանք, ծառայություն։ Նրանք դա կարող են ստանալ, օրինակ ֆինանսական կազմակերպությունների միջոցով, որովհետև ֆինանսական կազմակերպությունները փող ունեցողներից կհավաքագրեն ավանդներ, իսկ այդ ավանդները ֆինանսական կազմակերպությունները կհանձնեն փողի կարիք ունեցողներին որպես վարկեր։ Դիտարկեցինք նաև ձեռնարկությունների օրինակը, եթե նրանք ունեն փողի կարիք, կարող են կապիտալի շուկայի միջոցով, արժեթղթեր թողարկելով նաև մարդկանցից ստանալ այդ գումարները։ Ֆինանսական համակարգի ամենաակտիվ մասնակիցներից մեկը առևտրային բանկերն են, որոնց մենք սովոր ենք անվանել պարզապես բանկեր։ Տեսանք, որ բանկերը ավանդատուներից վերցնում են գումարը ավանդի տեսքով, տեղաբաշխում են այդ գումարները վարկերի տեսքով, այլ գործառույթներ եւս իրականացնում են, օրինակ դրամական փոխանցումներ, տարադրամի փոխանակում, վճարումներ, հաշիվների սպասարկումներ եւ այլն։ Շատ կարևոր է ամրագրել այն փաստը, որ Հայաստանում ավանդներ կարող են ներգրավել եւ բանկային գործունեությամբ առհասարակ կարող են զբաղվել այն բանկերը, որոնք ունեն Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի լիցենզիան։ Դրան մենք կանդրադառնանք մեր մյուս վեբինարի ժամանակ։ Նշեմ նաև, որ մեր երկրում եւ բազմաթիվ այլ երկրներում բանկերն ունեն իրենց միությունը, կոչվում է բանկերի միություն։ Նրանց հիմնական նպատակն է իրենց կազմում ընդգրկված բանկերի շահերի պաշտպանությունը, սակայն այլ գործառույթներ եւս իրականացնում են, օրինակ ֆինանսական կրթությամբ եւս զբաղվում են։ Այսպիսի միություններ գործում են նաև ֆինանսական այլ կազմակերպությունների պարագայում։ Կա օրինակ վարկային կազմակերպությունների միությունը։ Հաջորդիվ կանդրադառնամ վարկային կազմակերպություններին, որոնք եւս տրամադրում են վարկեր, բայց ի տարբերություն բանկերի չեն կարող ներգրավել ավանդներ։ Հիմա կարող եք հարցնել, բա որտեղից այն գումարները, որոնցով նրանք վարկ են տրամադրում։ Դա կախված է վարկային կազմակերպության տեսակից։ Որոշ տեսակներ դա ներգրավում են իրենց մասնակիցներից, այսինքն անհատներից, կարող են ներգրավել անհատ ձեռներեցներից, պետությունից, այլ պետություններից, միջազգային կազմակերպություններից եւ այլն։ Վարկեր են տրամադրում նաև գրավատները եւ դա իրականացնում են շարժական գույքի գրավադրման հիման վրա։ Շարժական գույք կարող է լինել օրինակ ոսկին, կենցաղային տեխնիկան, ավտոմեքենան։ Նշեմ, որ նրանք դա իրականացնում են արագ եւ երբեմն նաև քիչ թղթաբանությամբ, որի արդյունքում նաև կարող են պահանջել բարձր տոկոսագումարներ եւ միջնորդավճարներ, այսինքն այդ վարկերը կարող են թանկ լինել։ Դրա համար պետք է գնահատել, արդյոք ցանկանում եք վերցնել այդ ռիսկը կամ այդ տոկոսագումարները պատրաստ եք վճարել, թե այլ կազմակերպությունից ավելի արդյունավետ է ստանալ վարկը։ Հաջորդիվ կանդրադառնամ ապահովագրական շուկային, այստեղ գործում են ապահովագրական ընկերությունները եւ ապահովագրական միջնորդները։ Նախ բացատրեմ, թե ինչպես է աշխատում ապահովագրությունը։ Մենք վճարում ենք որոշակի փոքր գումարներ ապահովագրավճարների տեսքով, նրանք այդ գումարները հավաքում են մեծ կաթսայում եւ պատահար տեղի ունենալու դեպքում ուղղում են այն մարդուն որպես հատուցում, ով կրել է այդ ռիսկը եւ այդ վնասները։
Ապահովագրական ընկերությունները պայմանագրեր են կնքում ապահովադիրների հետ եւ մատուցում այդ ծառայությունները։ Իսկ ապահովագրական միջնորդները ապահովագրական գործակալները եւ բրոքերներն են։ Գործակալները աշխատում են ապահովագրական ընկերությունների անունից եւ նրանց շահերն են ներկայացնում իրենց տված իհարկե այդ կազմակերպությունների կողմից տրամադրված լիցենզիայի հիման վրա, իսկ ապահովագրական բրոքերները ներկայացնում են մեզ ապահովադիրներին եւ կարող են մեզ օգնել, որպեսզի մեզ համապատասխան ապահովագրական ծառայություն գտնենք։ Ապահովագրությունը կարող է լինել պարտադիր եւ կամավոր, այս պայն Հայաստանում պարտադիր է ավտոտրանսպորտային միջոցների շահագործման հետևանքով երրորդ անձանց պատճառված վնասներից բխող պատասխանատվության ապահովագրությունը, կամ որ մենք պարզապես անվանում ենք ԱՊԱ, իսկ կամավոր ձևով, կերպով կարող եք ապահովագրություն ձեռք բերել, օրինակ բժշկական ապահովագրություն, կարող է լինել ճամփորդական ապահովագրություն եւ այլն։ Նշեմ, որ այս ոլորտում աշխատում է նաև ավտոապահովագրողների բյուրոն, որի նպատակը տուժող անձանց շահերի պաշտպանությունն է, նաև այս ոլորտի կայունության եւ զարգացման ապահովումը։ Անդրադառնամ արժեթղթերի շուկային, արդեն տեսանք, թե որոնք են դրանք եւ որտեղ մենք կարող ենք ձեռք բերել արժեթղթեր, օրինակ դուք ցանկանում եք բաժնետոմս ձեռք բերել, ինչպես կարող եք դա իրականացնել։ Դա կարող են անել առևտրային բանկերը, դա կարող են անել ներդրումային ֆոնդերը, որտեղ աշխատում են բրոկերներ եւ կարող են ձեզ օգնել ձեռք բերել որոշակի արժեթղթեր կամ վաճառել դրանք։ Այստեղ գործում է նաև Հայաստանի ֆոնդային բորսան, որտեղ էլ իրականացվում է այդ արկու վաճառքը։ Հաջորդիվ կցանկանամ անդրադառնալ վճարահաշվարկային համակարգին, գուցե բառը բարդ է թվում, բայց պարզ իմաստ ունի, դրանով մենք իրականացնում ենք վճարումներ, փոխանցումներ, եւ Հայաստանում նման կազմակերպությունները մեզ օգնում են օրինակ էլեկտրոնային փող ունենալ, օրինակ մեր քարտերն են սպասարկում, կա օրինակ արկա ընկերությունը վճարահաշվարկային, որի ծառայությունների միջոցով կարող ենք փոխանցումներ իրականացնել, կարող ենք վճարումներ իրականացնել։ Այս բոլոր կազմակերպություններին կարգավորում եւ վերահսկում է Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը։ Ինչ է նշանակում կարգավորել, այսինքն խաղի կանոններն է սահմանում, գուցե օրենքներ գրելով, կարգեր մշակելով եւ այլն, ինչպես նաեւ վերահսկում է, նայում է թե ինչպես են այդ խաղացողները խաղում, արդյոք պահում են խաղի կանոնները։ Նշեմ, որ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը անկախ պետական կառույց է եւ ունի սահմանադրությամբ սահմանված երկու հիմնական նպատակ։ Դրանք են Հայաստանի Հանրապետությունում գների կայունության ապահովումը, ինչպես նաեւ ֆինանսական համակարգի կայունության ապահովումը։ Կենտրոնական բանկեր գործում են ամբողջ աշխարհում, որոշ երկրներում իհարկե դրանց նպատակներն այլ կարող են լինել, օրինակ կարող է հիմնական նպատակ սահմանվել տնտեսական աճը կամ գործազրկության նվազեցումը, որոշ երկրներում, ինչպես մեր երկրում, գների կայունության ապահովումն է, օրինակ Եվրոպայում կենտրոնական բանկը Ցենտրաբանկն է, որը Ֆրանկֆուրտում է տեղակայված, Ամերիկայի կենտրոնական բանկը Federal Reserve Bank-ն է եւ կենտրոնական բանկեր եւ կարգավորող կառույցներ կան գրեթե բոլոր երկրներում։ Ֆինանսական ոլորտում մեր կարիքներից ելնելով գործում են այլ ֆինանսական կառույցներ եւս, օրինակ ֆինանսական աշխարհում մեր իրավունքների պաշտպանությամբ եւ մեր շահերի պաշտպանությամբ է զբաղվում ֆինանսական համակարգի հաշտարի գրասենյակը։ Նրանց մենք կանդրադառնանք մեր մյուս վեբինարի ընթացքում։ Խոսեցինք արդեն ավանդների հատուցումը երաշխավորող հիմնադրամից։ Գործում է նաեւ ակրավարկային բյուրոն, որը մեր վարկային տվյալներն է հավաքագրում, մշակում եւ տրամադրում։ Խոսեցինք մեր ֆինանսական աշխարհից, այս ամենը այնտեղ է տեղակայված, այնտեղ է գտնվում եւ ուսումնասիրեցինք մեր ֆինանսական աշխարհի հետեւյալ բաղադրիչները՝ անձնական բյուջե, խնայողություններ եւ ֆինանսական համակարգ։ Մյուս վեբինարի ընթացքում մենք արդեն կխոսենք պարտքերից եւ վարկերից, կտեսնենք թե ինչպես կարող ենք պաշտպանել մեր շահերը ֆինանսական աշխարհում, կտեսնենք թե ինչպես են կայացվում ֆինանսական որոշումները եւ ընտրվում ֆինանսական ծառայությունները եւ վերջում կանդրադառնանք ֆինանսական ծուղակներին։ Շատ ուրախ եւ շնորհակալ եմ, որ մասնակցեցիք այս վեբինարին եւ մեզ հնարավորություն տվեցիք ձեզ հետ կիսելու այս գիտելիքները եւ հմտությունները, որոնք շատ մեծ հույս ունեմ, որ կկիրառեք նաեւ ձեր կյանքում։ Նշեմ, որ ձեր հարցերը եւ առաջարկները կարող եք թողնել մեկնաբանություններում, որոնց մենք կփորձենք անդրադառնալ մեր հետագա վեբինարների ընթացքում։ Առայժմ